İhe çukas hayastanik mahaç yeganaki մենք շարունակում ենք զբոսանք Երևանի փողոցներով Բարև ձեզ ձեր եկնաններին փողոց հաղորդաշարն է Այսօր մենք կշրջենք Երևանի հնագույն փողոցներից մեկով որը կրում է ռուս մեծանուն բանաստեղծ Ալեքսանդր Սերգեյեվիչ Պուշկինի անունը Այն սկսվում է այստեղից Սախրովի անունը կրող այս հրապարակից եւ շարունակվում մինչեւ Սարյանի անվան փողոցը Փողոցը նախագծվել է հյուսիս արևմուտք հարավ արևելք ուղղությամբ հասել մինչև գետար եւ թեքվել դեպի հարավ Շինարարական աշխատանքները ըստ 1856 թվականի պլանի սկսվել են 19-րդ դարի 70-ականներից Տերյան նախկինում ներկարարների փողոցից դեպի Սախրովի նախկինում նոր հրապարակ 1877 թվականից նահանգային վարչության եւ կապալարու Եղիազարյանի միջև կնքած պայմանագրի համաձայն նոր հրապարակից փողոցը հասնում էր մինչև Չոմակչի հին նորք իսկ 20-րդ դարի առաջին տասնամյակում փողոցը երկարացվեց դեպի հայկական ներկայիս Մաշտոցի փողոցը եւ շարունակվեց Մինչև 1921 թվականը այն կրում էր Ոմն Թարխանովի անունը, իսկ 1921-ից վերանվանվեց բոլշևիկյան կուսակցության ականավոր գործիչ, հայ սոցիալ-դեմոկրատների միության հիմնադիր Բոգդան Գնունյացի կամ Գնունու անունով։ 1949 թվականին, երբ նշվում էր Պուշկինի ծննդյան 150-ամյակը, փողոցի մի հատվածը վերանվանվեց ռուս մեծ բանաստեղծի անունով։ Փողոցի շինությունները հիմնականում փոքրիկ բնակելիներ էին Երևանին բնորոշ համալիրներով եւ ավանդական ներքին բակերով Այս առաջին երկու շենքերը ձեզ արդեն ծանոթ են Հիշեցնեմ որ երկուսն էլ կառուցվել են 1930 թվականին Պետապի շենքի հեղինակն է անվանի ճարտարապետական անբաժան երյակը Կարո Հալաբյանը, Գևոր Քոչարը եւ Միքայել Մազմանյանը։ Իսկ սա Նիկողայոս Բունյատյանի հրշեջ դեպոյի շենքի մի հատվածն է, որն իրականացրեցին Աննա Տերավետիկյանը եւ Կոնստանտին Հովանեսյանը։ Քիչ այն կողմ գտնվող տների մեծ մասը կառուցվել է 19-րդ դարի վերջին, 20-րդ դարի սկզբին։ Այս տանը բնակվել է հայ հասարակական գործիչ, փիլիսոփա, պրոֆեսոր, գրաքննադատ Հայկ Գյուլիքյանը։ Ասում են, որ այստեղ հյուրընկալվել է նաև հայ մեծանուն զորավար Հայկ Բժշկյանցը, Գայը։ Պուշկինի 4 հասցեում Երևանի համար առաջին ատամնաբուժարանն է եղել, որը ստեղծել է բժիշկ Մաշուրը։ Ահա այս շենքում աշխատել է եւ ապրել հայտնի ճանաչված բժիշկ Կիլիկյանը, որի սերունդները առ այսօր ապրում են այստեղ եւ ես ուզում եմ նրանցից մեկին ներկայացնել։ Մենք նախապես պայմանավորվել էինք նրա որդու հետ զրուցել, ահա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հարգանքներս։ Ինչպե՞ս եք։ Երազանց։ Կարող ենք չէ՞ հիմա մի քիչ զրուցել այս շենքի, այս տարածքի մասին։ Կառուցված է այս շենքը 4 համարի տակ մոտավորապես 1889 թվականին հայտնի վաճառական այն ժամանակ Թայիրով ազգանուն տակ նա ապրել է այստեղ իր կնոջ եւ տղայի հետ իսկ Մաշուրը եղել է առաջի ատամնաբույժը Հայաստանում որը որ նրա նախաձեռնությամբ կառուցվել է երկրորդ հարկը
եւ այդ երկրորդ հարկում եղել առաջի ատամնա պրոտեզարան այն ժամանակ այդպես էր գործում Երևանում Երևանում Լավ ինչպես եղավ որ ձեր հայրը հայտնվեց այստեղ Ինչ կամ կար Իմ պապը հայրս բոլորը ապրում էին այս բակում Վարձով Ախ Վարձով Վարձով այդ բանի հա եւ քանի որ ինքը աշխատում էր Մաշուրի հետ եւ մասնագիտությամբ ատամնաբույժ էր նակ այստեղ կառուցելուց հետո եւ մայրս եւ հայրս աշխատեցին Երևանի առաջի ատամնա պրոտեզարան։ Իսկ հիմա գոյություն ունի դա, թե ոչ։ Ոչ, ոչ, նա ուրեմն տեղափոխվեց երևի 58 թվականի կողմերը տեղափոխեցին արդեն նորմալ տարածք ունեցող։ Այո։ Կլինիկաներում իսկ սա որպես բնակելի սկսեց ծառայել նաև երկրորդ հարկը, հա? Ոչ, երկրորդ հարկը հիմա միլիցիայի ինչ-որ ծառայություններից մեկն է։ Մինչև նկարահանումները դուք մի հետաքրքիր պատմություն պատմեցիք Դալանի եւ Դալանի տանիքին վերևը գրված անունների վերաբերյալ։ Պատմեք թող իմանանք։ Հա, նո էստեղ ինչ-որ տրադիցիա էր, երբ հայերական պատերազմը սկսեց Բաքվում Կաթի գործարանի գարաժներն էին եւ շատ երիտասարդություն աշխատում էին այստեղ։ Վարորդներ էին, պամոշնիկներ էին այն ժամանակ այդպես։ Ճիշտ է։ Վարորդը պիտի օգնական ունենար։ Նրանք ուրեմն երբ որ մեկնեցին ռազմաճակը, թողեցին իրենց այդպես հիշատակը, բոլորը գրեցին իրենց անունները։ Բացարձակապես բոլորը։ Բացարձակապես։ Իսկ վերադարձան։ Վերադարձան քիչերը, երևի 30%-ը։ Եվ Դալանի կամարի տակ էլ այդտեղ 38 թվականին քորեղբարս է գրել։ Հետո դե սերունդները որ գալիս են, մինչև հիմա էլ դեռ կա այդպես տրադիցիա, ուզում են իրանց անունները գրել։ Արվեստը նույնպես չի շրջանցել այս տունը։ Այստեղ, այս տան առաջին հարկում ապրել է մայր թատրոնին նվիրված ՀՍՀ ժողովրդական դերասանուհի Անահիտ Մկրտումյանը, նրա կերտած Սալոմեն քանդած օջախում, Աննա Անդրեևնան ռևիզորում, Աննա Պավլովնան կենթանի դիակում, Հերտրուդը Համլետում եւ այլն մի շարք հետաքրքիր կերպարներ մնացել են այդ թատրոնի պատմության տարեգրության էջերում։ Անվանի ճարտարապետ Նիկողայոս Բունյատյանը, որի անունը բազմիցս հիշատակվել է մեր նախորդ ծրագրերում եւ համոզված եմ, որ հաջորդներում էլ պիտի հիշատակվի, իր աշխատանքային գործունեությունը սկսեց Անիի պեղումներով եւ իր հաստատուն հետ կթողեց Երևանի ճարտարապետության պատմության մեջ։ Ասում են, որ նա մի քանի տարի ապրել է այս տանը եւ այստեղի բնակիչները ուղակի նշեցին, որ նրա կահույքի ինչ որ մասեր դեռ մինչ այսօր պահպանվում են այստեղ։ Ժուրնալիստների տան բարձրահարկի տեղում ժամանակին ցածրիկ սեփական տներ էին։ Իսկ ահա ժուրնալիստների տան դահլիճի տեղում, որտեղ երկար տարիներ գործեց Սոս Սարգսյանի համազգայինի թատրոնը, Հայկոպի գինու մարանն էր, որի տերն ու տիրակալը Ահարոն Հարությունյանն էր, Ահարոն Դային։ Այստեղի հին տներից մեկում ապրել է մեծանուն հայ կոմպոզիտոր Արնո Բաբաջանյանը։ Իսկ քիչ այն կողմ ներկայիս հեռուստարադիոյի էստրադային սիմֆոնիկ նվագախմբի մենակատար տրոմբոնահար, ճանաչված երաժիշտ Խոսրով Վարդանյանը 1972 թվականին ճարտարապետ Ռուբեն Բադալյանի առաջարկով եւ նախագծով այստեղ կառուցվեց քաղաքի առաջին 3 սեկցիայից կազմված նոր կոնստրուկտիվ համակարգի սեյսմակայուն շենքը։ Իսկ 1973 թվականին կառուցվեց Հաղպատի եկեղեցու գմբեթի այս նմանակը։ Այս բարձրականդակի հեղինակն էլ քանդակագործ Արայիկ Սարգսյանն է։ Շենքում առաջին օրվանից գործում է Հայաստանի ժուրնալիստների միությունը։ Պուշկինի անունը գրող այս փողոցը այս տարածքում հատվում է նախկինում Աստաֆյան, այսօր Աբովյան փողոցի հետ։
1884 թվականին նախկինում Թարխանով, այսօր Պուշկինի, նախկինում Աստաֆյան, այսօր Աբովյան փողոցի խաչմերուկներում կառուցվեց ահա այս շենքը։ Այն պատկանում էր հայտնի արդյունաբերող Աղյուսի գործարանատեր քաղաքային դումայի պատգամավոր Գրիգոր Եղիազարյանին, որը մեծ ֆինանսական ներդրումներ է արել քաղաքի վերակառուցման և շենքերի կառուցման համար։ Հետագայում այս շենքում են գործել հնդ-եվրոպական հերագրատունը, Ամերկոմի որբանոցը, ապա որբերն իրենց տեղը զիջել են Հայաստանի Կոմկուսի քաղկոմին և հրատարակչությանը, կոմերիտական ակումբին, պրովտեղ կրթության պետկոմին։ Այստեղ տրուդ ռեզերվներում գործում էր Երևան Սահարունու երկի պարի հանրահայտ անսամբլը, իսկ նկուղային հարկում ոչ պակաս հայտնի բռնցքամարտի սեկցիան։ Ժամանակին, եթե ցանկանում էին տեղեկանալ Երևան քաղաքի մշակութային անցուդարձին, ապա գալիս էին այստեղ, ճիշտ այստեղում, որտեղ ես եմ կանգնած, մի մեծ ուղեսյուն կար, որի վրա փակցվում էին բոլոր աֆիշներն ու հայտարարությունները։ Այսօր շենքը ծառայում է գրեթե նույն նպատակներին։ Այստեղ են գործում Գեղագիտական դաստիարակության ազգային կենտրոնի ֆիլարմոնիան, Թաթուլ Ալթունյանի անվան երգի պարի պետական անսամբլը, Մաշտոց հրատարակչությունը և Հայաստանի Խաղաղության ֆոնդը, որի նախագահն է հանրահետ կոմպոզիտոր ՍՍՀՄ ժողովրդական արտիստ Էդուարդ Միրզոյանը։ Աչմայթին փողոցի անկյունում վաճառական քաղաքային դումայի ձայնավոր Գրիգոր Ամիրյանի տունն էր, որը կառուցվել էր 19-րդ դարի 70-ականներին և վերակառուցվել 1909 թվականին։ 1884-ից 88, ապա 98-ից 1907 թվականներին այստեղ գտնվել է քաղաքային դուման և վարչությունը, 1910-ից 11 թվականներին ակնաբուժարան, իսկ 1911-ից 15 թվականներին Հովհաննես Հովհաննեսյանի բուժարանը։ 1928 թվականին այստեղ է իջևանել ռուս մեծանուն գրող Մաքսիմ Գորկին։ Ասեմ, որ այս շենքում տարիներ շարունակ գործում է պրոֆեսոր Հովհաննես Կարապետյանի անվան երկրաբանական թանգարանը։ Հատելով Աբովյան փողոցը հանդիպում ենք ևս մի պատմական շենքի։ Տունը պատկանում էր սաքսոնական խանութի տեր խոշոր վաճառական Եգոր Խանզադյանին։ Շենքը կառուցվել է 1895-ից 1905 թվականներին Վասիլի Միրզոյանի և Բորիս Մեհրաբյանի համատեղ նախագծով։ Շենքի հիմնական հատվածը Աբովյան փողոցի կողմից է, մի թևը հին Երևանցու, իսկ մյուս թևը Պուշկինի փողոցի կողմից։ Այս տանը մինչև 1955 թվականը ապրել է Հայաստանի հողժողկոմ, իսկ վերջին տարիներին մինիստրների խորհրդին առընթեր կրոնի և եկեղեցական հարցերի կոմիտեի նախագահ Կամսարականների հայտնի տոհմի հետնորդ Ստեփան Կամսարականը, որի աճյունը հանգչում է Մայրաթոր Սուրբ Էջմիածնի բակում։ Այստեղ, այս փողոցի անկյունում, շատ-շատ վաղուց, երբ ես շատ փոքր էի, նստում էր ձյաձյա Լոշը, որի մոտից մենք միշտ արևածաղիկ էինք գնում, սա նրա տունն էր։ Հետագայում այն վերածվեց կազինոյի, դրանից միայն այս ցուցանակն է մնացել որպես ուշ, իսկ քիչ այն կողմ կարի արտելներ։ Այս փողոցի բնակիչները երևում է շատ են սիրել լուսանկարահանվել։ Այստեղ 3 լուսանկարչատուն է եղել, դրանցից մեկը գործում էր այս շենքում, Նոելի ֆոտոն։ Այս գեղեցիկ շենքը, որը կառուցվել է 20-րդ դարի սկզբին, Վասիլի Միրզոյանի կողմից պատկանել է բժիշկ Արմենակ Մելիքյանին։
Այստեղ իրենց ծառայություններն են առաջարկել ատամնաբույժ Տեր Սահակյանց Խաչատրյանցը, գինեկոլոգ Լենստեր Մելիքյանցը և վիրաբույժ Արմենակ Մելիքյանը։ Հետագայում այստեղ են բնակվել բազմաթիվ արվեստագետներ, այստեղ է կազմավորվել հայկական ջազը։ Հիշում եք, բոլորիդ կանչում եմ, եկեք Երևան, օդը անուշիկ է, ջուրը աննման։ Այս տանը ապրել է հայ անվանի կոմպոզիտոր ՀՍՀ ժողովրդական արտիստ Արտեմի Այվազյանը։ Այն տարիներին այստեղից անցնողները հաճախ լսում էին նրա «Թավջութակի Թավշյա» հնչյունները։ Եվ ահա դասական երաժշտության մոլի երկրպագուն 1938 թվականին հիմնում է Հայաստանի պետական ջազ նվագախումբը, որն այնպիսի ճանաչման արժանացավ, ինչպիսին Լեոնիդ Ուտյոսովի և Էդի Ռոզների աշխարհահռչակ նվագախմբերն ունեին։ Արտեմի Այվազյանը բազմաթիվ երգերի, օպերետների և սիմֆոնիկ ստեղծագործությունների հեղինակ է։ Գրել է նաև երաժշտություն ֆիլմերի համար։ 1957 թվականին Դյունե Թաքուհին հայտնի մուլտֆիլմի երաժշտության համար ստեղծագործական խումբը Վենետիկի միջազգային կինոփառատոնում արժանացել է առաջին մրցանակի։ Այս տանն են ստեղծվել բազմաթիվ նվագարաններ։ Այստեղ է ապրել կոմպոզիտոր Վարդան Բունյատյանը, արվեստի վաստակավոր գործիչ Բունին։ 1925-ից 36 թվականներին հայտնի էր Բունու արևելյան վերակառուցված սիմֆոնիկ նվագախումբը։ Վարդան Բունին ժողգործիքների նվագախմբի հնչյունածավալն ընդարձակելու և սիմֆոնիկ նվագախմբին մոտեցնելու նպատակով ստեղծել է մի շարք հայկական ժողնվագարանների ռեգիստրային տարատեսակներ, որոնք արժանացել են Ալեքսանդր Սպենդիարյանի դրվատանքին։ Իդեպ ասեմ, որ Վարդան Բունին եղել է շների մեծ սիրահար, նրա 10 սպիտակ շնիկները հայտնի էին ողջ Երևանում։ Այստեղ բարեկամներ ժամանակին եղել է կտորեղենի լոսկուտների Երևանի համարյա թե երևի թե միակ խանութը հայտնի, իսկ այսօր այստեղ Վարդան մթերային վաճառատունն է, իսկ սա երևի խանութի տիրուհին, անունդ ինչ է? Դոնարա։ Բարև Դոնարա։ Պուշկինի 14։ Այս շենքը երևանցիների հիշողության մեջ մնացել է որպես լուսաշխի տուն, սակայն այստեղ լուսավորության աշխատակիցներին փոխարինել են միավորված բանկիրները։ Շենքը կառուցվել է 1879 թվականին վաճառական Հովանես Մելիքյանի համար, 1910-18 թվականներին այստեղ քաղաքային հիվանդանոցներ, իսկ 1923 թվականից արմիության լուսավորության ակումբը։ Այս շենքում է գտնվել նաև Երևանի առաջին երաժշտական դպրոցներից մեկը, Սայատնովայի անվան դպրոցը։ Այս բակում նախկինում ապրում էր Բախտագուշակ Անուշը, իսկ այսօր կարդում ենք սեփական հողատարածք, մուտքն արգելվում է, ինչ կարող ես անել, կապիտալիզմ։ Իսկ ահա խորհրդային տարիներին այստեղ Եկարյանի հայտնի լուսանկարչատունն էր, իսկ քիչ այն կողմ հացի խանութն էր, որտեղից հացի բույրը տարածվում էր համարյա թե ողջ թաղամասով, հետո այն վերածվեց տնտեսական խանութի, իսկ հետո լահմաջուանոցի։ Ինչպես երևում է, շուկայական հարաբերության ազդեցությանն է արժանացել նաև 19-րդ դարի վերջին, 20-րդ դարի սկզբին այստեղում կառուցված Ոմն Տեր Մինասյանի տունը։ Տեսնես, մյուս քարերն էլ են այսպես պարտաճանաչ համարակալել, և որտեղ են դրանք հիմա։ Լավ է գոնե այս մասը չեն քանդել, թե չէ այսքան արեստավոր ուր պիտի գնար, ինչ պիտի աներ, թե որ արեստավորները այս փողոցի պատմության մի մեծ մասն են կազմում։ Պուշկինի 28։ Այս տունը կառուցվել է 19-րդ դարի վերջին և պատկանում է ուսուցիչ արքունի խորհրդական Լավրենտի Ֆոտինովին։
Դեռ մի քանի տարի առաջ այստեղ գտնվում էր Հայաստանի մշակույթի ֆոնդը։ Այսօր շենքի մի մասը բնակելի է, իսկ մյուս մասում մի քանի գրասենյակների կողքին այստեղի հնաբնակ ծիծեռնակ ամսագրի խմբագրությունն է։ Ահա այստեղ Սամվել Խանդիկյանի հանրահայտ լուսանկարչատունն էր։ Ինչ դեմքեր են այստեղ նկարահանվել եւ ինչ քեֆեր են արել։ Հին Երևանը սկսում է հետս հետե կորցնել իր պատմական տեսքը։ Դարեր առաջ կառուցված սև տուֆի շենքերի փոխարեն վեր են խոյանում այսպիսի բարձրահարկ շենքեր։ Սա նույնպես 19-րդ դարի վերջին կառուցված շենք է։ Պատկանել է վաճառական Աղաջան Աֆրիկյանին։ Իդեպ, ինչպես ասում են ներկայիս բնակիչները, այս շենքում եղել է Աֆրիկյանի խանութը եւ ռեստորանը, իսկ նկուղում գինու մառաններ են եղել։ Այս շենքի քարերը նույնպես համարակալված են։ Այն համարակալվել է 1985 թվականին, քանի որ նախատեսվում էր այն այդ թվականին իսկ տեղափոխել։ Այս շենքի եւ հարակից բարձրահարկ շենքերի տարածքում պետք է կառուցվեր Ստանիսլավսկո անվան ռուսական թատրոնի նորակառույց շենքը։ Այս անկյունային շենքը նույնպես կառուցվել է 19-րդ դարի վերջում։ Ասում են, որ սա թուրքի տուն է եղել։ Հետո այն գնել է Ոմեն Ենգիբարյանը, որն հետո դարձել է 1937 թվականի Ստալինյան ռեժիմի զոհ։ Իդեպ ռեժիմի մասին, եթե հատենք Պուշկինի եւ Տերյանի նախկինում ներկարարների փողոցների խաչմերուկը, ձախից կտեսնենք մի տուն։ Սա վաճառական քաղաքային դումայի ձայնավոր Իսահակ Տեր Իսահակյանի տունն էր։ Ասում են, հետո այստեղ հասարակած տուն է եղել։ Իսկ ահա 1921 թվականից այստեղ գտնվել է Հայաստանի արտակարգ հանձնաժողովը, ՉԵԿ-ան, իր սարսափելի նկուղներով։ Այստեղ այս տարածքում Ալեքսանդր Թամանյանի եւ ռուս ճարտարապետ Բասինի նախագծով կառուցվեց այս շենքը։ Այն կառուցվեց որպես բնակելի, սակայն բոլորն էլ գիտեին, որ դա այդպես չէ։ Այն պատկանում էր ՆԿՎԴ-ին եւ անցորդները այստեղով միշտ ջանում էին շրջանցել շենքը, քանի որ դա իրենց համար լավ չէր վերջանում։ Ուշադրություն դարձրեք այս պարսպին։ Միթե բնակելի շենքի առջև այսպիսի պարիսպ են կանգնեցնում։ Այս դաժան հիմնարկը պաշտոնապես կոչվում էր ԳՊՈ, պետական քաղաքական վարչություն։ 30-ականներին այստեղ ասես դժոխք լիներ, ուր իրենց կյանքի վերջին օրերն են անցկացրել սովորական մահկանացուներ, բազմաթիվ մտավորականներ, քաղաքական գործիչներ։ Ասենք Աղասի Խանջյանը, Եղիշե Չարենցը։ Ասում են, որ հենց այս պատշգամբից են Չարենցին դուրս նետել։ Հետագայում այս շենքում է գտնվել Ժդանովի անվան ռուսական մանկավարժական ինստիտուտը, Երևանի օկրուգային կոմիտեն։ 1967 թվականին շենքը հրդեհվել է։ Վերանորոգումից հետո այստեղ են եղել տարբեր հիմնար ձեռնարկություններ։ 1992 թվականից այս շենքում է գտնվում արտակարգ իրավիճակների վարչությունը։ Այստեղ ես հանդիպեցի վարչության արտակարգ իրավիճակների կանխարգելման եւ հետևանքների վերացման վարչության պետ գնդապետ Սերգեյ Ազարյանին։ Պարոն Ազարյան, այս շենքը շատ մութ պատմություն է ունեցել նախկինում։ Արդյոք այժմ այստեղ աշխատելով կարող եք ասել, ինչպիսին է շենքի պատմությունը։ Երևի թե ձեր տոնին համապատասխան ասեմ, որ 92-93 թվին ինչ որ միտեղ համապատասխանում էր, մութ էր, լույս չկար։ Բայց հիմա բավականին լուսավոր, նորմալ պայմաններ կան աշխատանքային, լավ աշխատում եմ։ Իսկ հիմա, եթե ավելի լուրջ, աշխատելով այստեղ, քանի տարի եք աշխատում այստեղ, 92-ից։ Ես ստեղծման օրվանից։
Մեր հիմնական խնդիրը դա բնակչության պաշտպանության հարցերն արտակարգ իրավիճակներում, տեխնացին, տարերային, բնական արտակարգ իրավիճակների. Փողոցի մասին ասեմ, որ այնտեղ բավարարում է։ Իհարկե ոչ, մանավանդ այսօրվա վիճակը մեզ բավարարել չի կարող, բայց եթե դուք մի անգամ նայեք, հավանականա կտեսնեք, որ մենք որոշակի աշխատանքներ ենք կատարում, մի քիչ կարգի բերել, գեղեցկացնել, ծաղիկներ տնել, սիրունացնել։ Ամբողջ փողոցի երկայնքով շինարարություն է ընթանում, տեսանք այն քանդվածներից այս կողմ մի տեսակ այլ պատկեր է, դրախտային, գեղեցիկ, մաքուր։ Եթե դուք այստեղով անցնեինք անցյալ տարի ամռանը, դուք իրոք դրախտային կտեսնեիք, որովհետև բավականին ծաղիկներ, սիրուն, գեղեցիկ կային։ Գիտեք ինչ, համեմատած այս շենքի անցյալի հետ, այստեղ իրոք դրախտային է, որովհետև 27 թվականից այս կողմ ես գիտեմ, թե շենքը ում էր պատկանում և ժողովրդը ինչպես էր այստեղից անցնում։ Ճիշտ ասած, հիմա ճիշտ հակառակ պատկերն է, ավելի հավանական բոլոր տարածքներից, բոլոր տեղերից, համայնքներից մեզ տարբեր հարցերով դիմում են։ Դուք գիտեք այսօր, որ բավականին լուրջ վիճակ է արտակարգ իրավիճակների հարցերով, մանավանդ այս քանի օրերը կապված է հեղեղումների, ջրերի մակարդակի բարձրացման հետ։ Հակառակը այսօր մեզ մի քիչ ավելի են շատ անհանգստացնում, քան ես շատ ուրախ եմ, որ այլ ծառայություն է մատուցում այս շենքը ժողովրդին այսօր, և իրոք ձեր արած աշխատանքը շատ մեծ է և մարդասիրական և անձնվեր, վտանգավոր, բայց շատ շատ կարևոր գործ եք անում։ Շատ շնորհակալություն, հաջողություն եմ մաղթում։ 20-րդ դարի սկզբին կառուցվեց այս շենքը ճարտարապետ Վասիլի Միրզոյանի նախագծով։ Շենքի տերը եղել է քաղաքային դումայի ձայնավոր Առաքել Աֆրիկյանը։ Հազարին 1920-ական թվականներին այստեղ ցուցադրական դպրոց էր, իսկ հետո ռուսական մանկավարժական ուսումնարանը։ Հետագայում այստեղ գործել են էլի մի շարք հիմնար ձեռնարկություններ, այդ թվում գտասրտությամբ զբաղվող մի միություն։ Այսօր դատելով վերանորոգման աշխատանքներից, շենքը հավանաբար սեփականաշնորվել է։ Հուսանք, որ այս պատմաճարտարապետական հուշարձանը չի կորցնի իր սկզբնական տեսքը։ Այստեղ, այս խաչմերուկում, Պուշկինի անվան փողոցը հատվում է նախկինում Քարվանսարայի, հետո Տեր Գաբրիելյան, այսօր Եզնիկ կողպացու անունը կրող այս փողոցի հետ։ Մինչև այստեղ փողոցի պատմական մասն էր, այստեղից այն կողմ Պուշկինի անվան փողոցը կառուցապատվել է 1927 թվականից հետո, սակայն այդ մասին հաջորդ դասին, այստեղ ես ուզում եմ ավարտել մեր զբոսանքը Երևանի փողոցներով։ Մինչ նոր հանդիպում Երևանի փողոցներում, ճանաչեք Երևանը։